Դաբրոցը Սիրեգի նեգարքյուն, աշխարհության դասադուս հարկելի մեջուն նեգարներ կուտար նեգարելու, բանը, աշխարհագրականը սենք ընդեղ պրժևասկու ձիերը, պրժևասկուն, ամերկան վեվեգատը, կոլումբոս, բան, այդ ունստագրներգի Իմ նեգարչյան դասադուս վալոդներ է դարպինյան, ինքը շատ խիստ մարդ էր, հանակչուն, ամեն ինչով։ Եթե իսնեղ շատ ծիվ չալի, իրեն գերսկություն այդկան չի էր է բավ, աշկերուն խաժիրգությունը, սաղսի ճարտին, լայնությունը։ Ասի ուրեմը կարելի է ուշկ ենթանի է շինել, պրովքով ոտկենին, բանենին, սարքեն։ Հետև շինեցի կադում, վայրի կադում շինեցի, վետման գնաց, կարիսը շինեցի, արյուծ է։ Իսիկ է քուր է մեի են, ամեր կան մահացավ, իսիկ է քուր է մեի Սիրեմ գսատնով այն, հարևանին տելեզունի վերակ կար, կար նեգարը, այսը ձերկը չէ գար աստիցետ, այդիցետ էր անաշը հայտնի եմ, բերի դուրս չէր կա, ու գերքեն որից, երկատ գերկետա այդ ոնս դեմքերով, ինդեղ էղջարեր, մազերջեր, Ես սաղատնուվան նեգարած է, եդե մեր նեգարմի գետա, ձերքմ կար, մեր ուտարի եդե այդ նեգարը գետա, բերի ձերքը նեգարին, ինդե ծաղիկ մաղիկ, եդե բսի կեցիլը, ինք աննայի միշ նամակ կերեր, բեն ուրը տեղի ձերքը սի աննայի նամակ կերեր, Հայո Սանդրե, Սանդրե բիրա, երիկան, թե չէ գելի մանդարգը պախջին, որստորդ էտ կիտես առան ծարացանի, վայ, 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 ես ինչ այսըքի, վայ, վայ, ինու պլանետյանները տեսնին թատարյատանին, ուրե, ուրե, հետա, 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 հետա,